Այսօր առավոտյան Երևանում տեղի ունեցավ անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի հերթական նիստը։ Նիստին մասնակցում էին ԱՊՀ 10 երկրների ներքին գործերի պատվիրակությունները։ Մասնակից երկրների շարքում էր նաև Ադրբեջանը։ Ամենակարևորը, որ բոլորը սիրով են այցելել Հայաստանի Հանրապետություն և թվականակը մոտեցումը նրանց վերաբերմունքը խոսում է այն մասին, որ մեր երկրի նկատմամբ ունեն ընդգծված հարգալից վերաբերմունք։ Նիստի ժամանակ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարը, ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի նախագահի լիազորությունները փոխանցեց Հայաստանի Հանրապետության ոստիկանապետին։ Վերջինս էլ 1 տարի ժամկետով կղեկավարի ԱՊՀ երկրների ներքին գործերի նախարարների խորհուրդը, որից հետո այն կհանձնի Ադրբեջանին։ Այս տարի մեզ մոտ էր և ես ընտրվեցի պարոն Նուրգալիևը, Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարը, նախագահությունը փոխանցեց ինձ, այս պահից 2011 թվականը մինչև 2012 թվականի համապատասխան այս ամիսը ես կղեկավարեմ այս կառույցը։ Նիստի ընթացքում քննարկվեցին հանցավորության դեմ պայքարում ԱՊՀ մասնակից երկրների ներքին գործերի մարմինների հետագա համագործակցության կատարելագործմանն ու համակարգմանը վերաբերող մի շարք հարցեր։ Այս տիպի հանդիպումները, բացի աշխատանքին վերաբերող հարցերի քննարկումից, մարդկային լուրջ հարաբերություններ են ստեղծում, ընկերական հարաբերություններ, որոնք գաղտնիք չէ, որ հաճախ ավելի օպերատիվ, ավելի հարցին ժամանակի մեջ հապճեպ լուծում տալու համար այս տիպի հարաբերություններով մենք կարող ենք խնդիրներին ընթաց տալ։ Ներքին գործերի ներկայացուցիչների նիստի ավարտից հետո մի շարք հարցերի քննարկման արդյունքները և ելույթներում հնչած առաջարկները տեղ կտան ներքին գործերի նախարարների խորհրդի նիստի արձանագրության մեջ։ Օրակարգի բոլոր հարցերի վերաբերյալ ընդունվեցին համապատասխան որոշումներ, իսկ ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի ներկայացուցիչները կհանդիպեն մյուս տարի Ադրբեջանում հերթական նիստն անցկացնելու համար։ Անի Բաղդասարյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքեմ։